Կուսակ ծույցը նախաձեռնությունը հաջողված է համարում, անվճար բուժօգնություն ստացել է 9500, իսկ ստացիոնար եւ վիրահատական 80-ից ավելի մարդ։ Սակայն թիվը կավելանա, քանի որ տրված ուղեգրերը ազատ ժամկետով են։ Արդյունքները շատ լավ են, շատ բարձր են եւ յուրաքանչյուր մարզ այցելելուց հետո հաջորդ մարզը էլ ավելի տպավորված եւ այլ ավելի արդյունավետ էր, որովհետեւ ժողովրդի երբ որ լրատվամիջոցներով տեսնում էր, որ այս ամբողջ ակցիան իրականություն է եւ հետագա բուժօգնությունը անվճար նույնպես իրականություն է, հավատով գալիս էր եւ անպայման մասնակցում է։ Մարզը աչքի ընկնում ժամանակակից սարքավորումներով հագեցած բուժհաստատություններով։ Հրազդանի բժշկական կենտրոնը համաշխարհային բանկի վարկային ծրագրով հիմնանորոգվել եւ շահագործման է հանձնվել 2009 թվականի դեկտեմբերին։ Այստեղ եւ մարզի մյուս բուժհաստատություններում բնակիչներն այսօր անվճար բուժ զննում անցան։ Մարզի 5 բժշկական կենտրոններում 24 մասնագետներ են հանրապետական կուսակցության կողմից գործողել մարզ տարբեր մասնագիտությունների գծով, այնպիսի մասնագիտություններ, որոնց կարիքը իսկապես մենք ունեինք։ Մասնագետների ընտրությունը կատարել են տեղի բժիշկները։ Մեզ այստեղից ասել են, որ մեզ անհրաժեշտ են ուռուցկաբաններ, ալերգոլոգներ, անոթային վիրաբույժներ, նևրոպաթոլոգներ, սրտաբաններ, և մենք այդ մասնագետներին հրավիրել ենք այստեղ աշխատելու։ Կուսակցությունն այս նախաձեռնությամբ նպատակ ունի աջակցել եւ օգնել առողջական խնդիրներ ունեցող բոլոր կարիքավորներին։ Հրազդանի բնակիչ 61-ամյա Օվսանա Ռաֆայելյանը այդ կարիքավորներից է։ Ընտանիքի ապրուստի միակ միջոցը ամուսնու 27500 դրամ թոշակն է։ Այստեղ է բացառիկ առիթից օգտվելու համար։ Ստիպված ենք Երևանից վերկիրեն, ստիպված ենք անվճար ստուգման կյանք, ու մենք շատ գոհ ենք, շնորհակալ ենք միշտ սենց այցելեն մեզ։ Հայաստանի մարզերում կուսակցության հաջողված նախաձեռնությունը շարունակվելու է նաև Երևանում և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։